Նախատեսում ենք ավարտենք ես։ Նախատեսում ենք ավարտենք ժամկետի չու։ Իս ժամկետը երբ 2025 թվականի 8-րդ հանդիսան, ուսում ենք, որ դասերը ստեղ սկսենք 25 թվականին։ Շրջանդերի։ 8-րդ ամիսով ոչ սա, եթե մի քիչ շուտ ենք շուտ, ավելի շուտ։ Այդքան շինարար այսօր տենում եք, էլի ժողովուրդ ջան, այդքան շինարար չկա երկրում։ Այսօր մենք բաներ ունենք, մրցույթներ ունենք, հայտարարած մարդ չկա մասնակցող, որովհետև բոլորը զբաղված են, այնա ձեր աչքի առաջ է դեպի։